Ես երբեք չեմ ցանկացել ճանաչված կամ հարուստ լինել, ես ուզում եմ լինել սպասված։ Ամեն գործի հիմքում ակտիվ լռությունն ու ակտիվ համբերությունն է, շատախոսությունից միայն լեզուն է հրճվում։ Ճանաչիր քո մեջ գտնվող կրքերը և դրանք ուղղորդիր բարի նպատակի ուղղությամբ։ Նախանձը ավելի արագ է քայքայում մարդուն, քան դժբախտությունը։ Մինչև վերջ գլուխդ կախ քո առաքելությունը կատարելն է քեզ տրված կյանքը արդարացնելու միակ ձևը։ Դժոխք, դրախտ, դրանք քո որոշելու բաները չեն։ Դու քո գործը արա երկրի վրա։ Ապրիր այնպես, որ ուրիշի տառապանքը նույնպես քոնը լինի։ Ծովը իր ալիքները չի հաշվում, դու էլ քո արածը մի հաշվիր, դրանից քո չափը չի փոխվելու։ Երջանկությունը մեկ ուրիշին կամ շատերին լավություն անելուց առաջացած զգացողությունն է։ Այնտեղ դրեցի։ Հիմա այստեղ եմ։ Ես պիտի ընթերցեմ Նուբար Ջանոյանի հրաժեշտի նամակից հատվածներ։ Ասեմ, որ Սոնավանը նամակը գտել է տան գրասեղանի դարակներից մեկում Նուբար Ջանոյանի փաստաթղթերի հետ։ Նամակը ուղղված է Սոնավանին և բոլոր ներկաներին, ովքեր հրաժեշտ կտան Նուբար Ջանոյանին։ Վերնագրված է. Միասին մենք կամփոփենք տիեզերքը։ Հրաժեշտի բաց նամակ Սոնայիս և բոլոր ներկաներին։ Իմ լավ Սոնա, իմ հավերժական հարս, իմ լացկան աղջիկ, գիտեմ տխուր ես,
Տխուր ես ու նաև թեթևակի զարմացած։ Թե արդյոք երբ է գրվել սա ու տեսնես ինչ է գրված այնտեղ։ Քեզ այդքան լարման մեջ երկար չպահելու համար անմիջապես ասեմ, որ արտահայտածս մտքերից եւ ոչ մեկը անակնկալ չի լինելու քեզ համար, որովհետեւ մենք հարյուրավոր ժամեր ենք անցկացրել դրանք քննարկելով եւ դու հավանաբար ցանկություն չես էլ ունենալու ընթացքում ոտս հրելու միջոցով դադարեցնել խոսքս։ Հիշում ես մեր դժգոհության չափը հանգուցյալի վերջին տեսակցության տեքստի հետ կապված, որտեղ ամփոփվում էր մեռյալի կենսագրությունը, որպես թվերի ու փաստերի հանրագումար, որպես կնունքի ավազանից մինչև մահվան ավազանը ձգվող ուղիղ մի գիծ, ենթադրության եւ ոչ մի տեղ չթողնելով հեռացողի հավանաբար կիսատ թողնված ասելիքի համար։ Այս պահին, երբ ես այլևս դուրս եմ իմ մարմնի կաղապարից, առավել հստակորեն եմ զգում, որ ես ավելին եմ, քան վերջին ամիսներին ինձ հետևողականորեն դավաճանող այս մարմինը, եւ հենց այդ ավելի մասով է, որ փորձելու եմ վերջին անգամ հաղորդակցվել քո եւ քո միջոցով բոլոր մարդկանց հետ, ովքեր անկասկած այս պահին շրջապատում են քեզ ու ինձ։ Հոգիս չեմ թաքցնի, վերջին տարիներին իմ բազմաթիվ մահերի միջև հաճախ եմ փորձել պատկերացնել հեռանալու իմ արարողությունը։ Մտովի հետ ու առաջ եմ տարել ներկաների աթոռները, փորձել կարդալ նրանց վերջին մտքերը մահվան ու իմ մասին, տեսնել նրանց դեմքերը ու հատկապես հետևել քեզ, նշմարել խեղդվող կոկորդի դողը, քո անզորությունը, որպես իմ բազում մահերը վերածնունդի փոխարինելու մեջ արդեն վարպետացած անհատական Աստված, իմ պարտված հրեշտակ։ Ներիր ինձ ու հավատա, որ մինչև իսկ այս պահին կյանքի ու ոչնչի միջև գտնվող այս ջրբաժանում ինձ ցավ պատճառողը ոչ թե մահվան գոյաբանական փաստն է, այլ քեզ դրսքիս սեղմելով հաջորդ արցունքդ կանխելու ու վաղը ավելի լավոր է լինելու ասելուս անհնարինությունը։ Սա իմ ամենամեծ անզորության պահն է, իմ կյանքի ամենամեծ պարտությունը։ Հավատա, որ այս պահին անգամ ինձ չեն հուզում դրախտի կամ դժոխքի մանրամասները։ Ես դրանք երկուսն էլ համտեսել եմ իմ մարդկային ու մասնագիտական կյանքի բերումով 5 տարբեր մայրցամաքների վրա։ Տեսել եմ քաղցած անկողին մտնող ոսպի եւ լքված կնոջ ողբերգությունը։ Որպես բժիշկ անհաշիվ ու անժամանակ մահեր եմ տեսել։ Իմ ապրած դրախտն ու դժոխքը ես իրական պատմություններով ներկայացրել եմ ճամփորդություն, ժամանակի ու տարածության միջով գրքիս մեջ։ Չլինելը թող որ քեզ շատ ցավ չպատճառի, քանի որ այս 30 տարիների ընթացքում ես այնքան մանրամասնորեն եմ ներծծվել քո մեջ, իմ աշխատանքի եւ բոլոր նրանց ովքեր դարձան մեր միասնական առաքելության իրագործողները, որ մինչև իսկ մահը ինձ չի կարող լիովին հեռացնել այդ մեծ ու առողջ մենքից, որի մասն եմ ես։ Ես ոչ մի հարցում այնքան հետևողական չեմ եղել, որքան մեր սերը պահպանելու եւ աճեցնելու մեջ։ Քո շնորհիվ իմ վերջին 30 տարիները դարձան երևակայական դրախտի իրական մանրակերտը, առանց սիմվոլների, մետաֆորների եւ ավետարանական տեքստերի անհրաժեշտության, ինտենսիվ, ինքնոս ու ինքնաբավ երջանկություն, ինքն իր կարևորության եւ եզակիության մեջ։ Ես գնում եմ, քանի դեռ
հավերժության միևնույն կողմում դու ես այն եզակի անձը, ով կարող է իմ սխալ շարժումը վերածել համարյա էրոտիկ ոգևորության, ով կարող է ճիշտ ուղղվածություն հաղորդել իմ պարտությանը, գնում եմ, հետևում թողնելով ոգևորություններով ու հուսախաբություններով լի մի կյանք, բոհեմի, խնդության ու տառապանքի, ազնիվ աշխատանքի, իմաստության, ճոխության ու բարեգործության տարիների հիշողություն, լի ծիծաղով, հպարտությամբ, խոնարհումներով, ծափահարություններով, հենց այդ ծափահարությունների ներքո էլ ուզում եմ պտրել կյանքի եւ ունանյության միջև գտնվող այս ժապավենը։ Մնաք բարով եմ ուզում ասել հարազատներիս ու զավակներիս, ում հետ արյուն ու կեսագրություն կիսեցի, աշխարհասփյուր ընկերներիս ու գործընկերներիս, որոնց հետ երազ ու կռիվ կիսեցի, երկրորդ ընտանիքիս, ովքեր ինձ երջանիկ հայրության հնարավորություն տվեցին ու կիսեցին վերջին տարիների կռիվս հանուն կյանքի, Սոնաֆե ընտանիքիս բոլոր անդամներին, ում հետ կիսեցի կյանքի մայրամուտի երջանիկ եւ արժանապատիվ տարիներ։ Ամեն բան առողջության համար եւ առողջություն բոլորին ընկերության անդամներին, ում հետ կիսեցի բարեգթության ծարավս ու կողքիս մարդուն ծառայելու առաքելությունս։ Նաեւ բարձր ատյաններում ծառայող բոլոր նրանց, ովքեր հավատացին իմ տեսլականին եւ սատար կանգնեցին ինձ, բժիշկներին, բուժ ծառայողներին եւ վերջին ամիսներին կողքիս հայտնված օտար, բայց հարազատ դարձած մարդկանց, ովքեր կարողացան մինչև վերջ պահպանել հույսը իմ եւ իրենց մեջ։ Ցտեսություն բոլոր նրանց, ում թողնում եմ յետևում եւ ողջույն բոլոր նրանց, ովքեր դեռ նոր են գալու եւ նորովի են բզբզալու գոյության առեղծվածը։ Մի բան պարզ է, կյանքը լիարժեք է, եթե այն նույնքան պատճառաբանված ու հասկանալի է, որքան մահը։ Ես, ով ծնվել է Ասորեստանում, մեծացել Բաբելոնում, թափառել աշխարհի 5 տարբեր ծայրերում, լսել քարավանապետերի պատմություններն ու գիտնականների խոսքը, ուսումնասիրել բոլոր աստվածներին, հնչյունի, տողի ու գույնի միջոցով առնչվել տիեզերական հանճարի հետ, այսօր հեռանում եմ։ Միտքս լրիվ դատարկած այդ ամենից ու մի եզակի ցավով, դա քեզ կորցնելու ցավն է։ Այսուհետ այդ կոնկրետ մարմնի, այդ կոնկրետ ջերմությունը այլևս երբևէ չզգալու ցավը։ Ես գնում եմ դեպի այնտեղ խաբված թռչունի պես, որին թվում է, թե գագաթի վրա հավաքված մուժը օվկիանոսն է։ Ինձ մի կանչիր ետ, ցանկացիր, որ արագ կատարվի անցումս, չէ որ մենք ենք ցանկանում մեր սիրելիներին։ Հիշում ես Հայդենի հրաժեշտի սիմֆոնիայի վերջում, որտեղ գործիքները մեռնում էին հերթականությամբ, դանդաղ մեկը մյուսի ետևից։ Իդեպ լավ է, որ կա մահվան շրջանակը, առանց որի չէր ամբողջանա կյանքը, որպես արվեստի գործ։ Այդպես է, չէ, իմ լացկան, իմ խենթ, ոչինչ չի փոխվել, նույն խենթն ես դու, խենթ աղջիկ Վիլուսե, ես էլ քեզ խենթի պես եմ սիրել, սա է միակ ճշմարտությունը, որ մոխրովս պիտի գրվի օվկիանոսի ջրերի վրա ու բյուրականում մեր կառուցած դրախտի դարպասին, եւ այսպես ես կլինեմ քո ավատարը երկնքում, իսկ դու իմ ավատարը երկրի վրա։ Միասին մենք կամփոփենք տիեզերքը։ Նուբար Ջանոյան։ Ուշաշուն էր ու անցած սիրո կպչուն բույր կարոթի մեջ, և ձերքս բռնած ինձ այս բարձունքը բերեցիր։
Գիշերանում էր։ Վերևում անհաշվարկելի աստղերի գմբեթն էր, դիմացից հաշվարկելի երկու մասիսների արծաթե գագաթները։ Ու ճշմարտության համար երևի չէր կարող լինել առավել հարմար պահ։ Միասին մասիսներով էինք հիանում եւ շրջվեցիր ու դեմքս երկու ձեռքերիդ մեջ սեղմելով ասացիր. Մեր հին աստվածներին այստեղ եմ բերել ուսում, հենց այս բարձունքի վրա, այստեղ որտեղ դու ես կանգնած, հիմա կլինի աստղիկ իսկ այնտեղ այստեղ արամազդը, նաև մյուսները կլինեն, ինչպես Նեմրութ լեռան վրա է։ Դրա շուրջ կատարվածի նախաքրիստոնեական Հայաստանը ներկայացնող մի քաղաք եմ կառուցելու ու դա կլինի մեր սիրո քաղաքը։ Անունը դու որոշիր, դա քեզ մոտ լավ է ստացվում։ Լավ գաղափար է, չէ՞։ Պատասխանի փոխարեն լրել այն ժպտացի։ Դու լավ գիտես, որ ես չեմ սիրում չեղարկել քո երազանքները, մարել քո ոգևորությունը։ Որքան էլ որ այդ պահին անհնարին թվան դրանք։ Դու իմ լրությունը ընդունեցիր որպես համաձայնության նշան, իսկ ժպիտս հիացումի։ Մինչդեռ անմշակ քարակույտի վրա կանգնած ես աչքիս տակով դեռ կշռում էի գորշ նախանյութ հիշեցնող բյուրականյան այս զանգվածը, որից Աստված պարզապես դեռ չէր հասցրել ինչ-որ բան պատրաստել եւ կամ չէր կարողացել։ Ամեն մարդ ինքն է կառուցում իր կյանքի հեքիաթը, իր դրախտն ու իր դժոխքը։ Կկառուցեմ հին աստվածների քաղաքն ու կնվիրեմ իմ նոր աստվածուհուն քեզ։ Ուրախ չես Սոն։ Նախկինում շատ ընդունված է եղել սա։ Ուրախ ես, չէ՞։ Եվ այս քաղաքը պետք է պատրաստ լինի մեր ամուսնության 25-ամյակի համար։ Օ, երջանկություն։ Լացկանքը մահաճ երեխայի պես ուզում եմ գետնին խփել ոտքերս ու պահանջել, որ ինձ վերադարձվի աշունը այդ սերը դու։ Հիշում ես, թե ես որքան էի վախենում երկրորդ ամուսնությունից։ Թե ինձ ինչպես էր վախեցնում ԶԱԳՍ-ի գաղափարը, թե ոնց էի սարսափում, որ մեր հարաբերության պաշտոնականացումը կարող է այն դարձնել սովորական հերթական մի բան, ու քեզ ինչպես հաջողվեց ինձ համոզել հակառակում։ Օրինականացրինք ասացիր Սոն, դրանից ոչ մի բան չի փոխվի, համ էլ դու բամբասանքից կազատվես։ Հիշում ես Լաս Վեգասի գողտրիկ մինի եկեղեցին, drive-thru խորանով, որտեղ սիրուն երկնագույն քահանան ծանր ոսկեզոծ գիրքը մեր գլխներին հենած հարցրեց քեզ։ Բրիշ Ջանոյանն ու բար, խոստանում ես տեր լինել Սոնային, մինչև որ մահը կբաժանիցես։ Դու ասացիր այո, անմիջապես, խոստանում եմ, մինչև մահը կբաժանի մեզ կրկնեցիր։ Հետո քահանան ինձ տվեց այդ հարցը։ Ես ասացի խոստանում եմ խոնարհ լինել, մինչև որ ձանձրանամ։ Դու ոտքս սեղմեցիր ու ժպտացիր, իսկ քահանան, որ երևի մտքի մեջ այլ տեղ էր, այնուամենայնիվ օրհնեց, վավերացրեց մեր միությունը։ Կարող եք համբուրվել ասած, դուք իմ օրինական կին ու ամուսին եք։ Որքան չեմ սիրում այդ ամուսին բառը, չէր կարող ասել տղամարդ եւ կին։ Համբուրվեցինք ու հենց քահանայի դիմաց էլ երկու ձեռքով նորից սեղմեցիր դեմքս, նորից բաժակի պես, կարծես խմելու ես հիմա դրանից, ու ասացիր. Սոն դու գոնե հասկացար ինչ արեցիր, հիմա դու ամբողջովին իմ ձեռքերի մեջ ես, ու ավելի սեղմեցիր դեմքս, այս ձեռքերի, ախ որքան էի հիանում քո ձեռքերի գեղեցկությամբ, դրանք կատարելություն արարելու համար նախատեսված գործիքներ էին, մշտած բաղ, ամուր ու քնքուշ, ամեն անգամ որ բարկանում էի, սկսում էիր դրանցով ցուցադրական շարժումներ անել, իբր մի նեղացի, հիշիր, որ սրանք իմ ձեռքերն են։ Այդպես էլ չիմացար, թե ինձ համար որքան ապահով էր քո ձեռքերի մեջ գտնվելը։ Ու երբեք չեմ հասկացել այն կանանց, ովքեր անկախություն են երազում։ Քեզնից կախված լինելը, քեզ հենվելը իմ ազատության ամենամեծ չափն է, ու դա է, որ էգոիստորեն որոնում է սիրտս։ Օ երջանկություն, լացկանքը մահաճ երեխայի պես ուզում եմ գետնի խփել ոտքերս ու պահանջել, որ ինձ վերադարձնես աշունը այն սերը, դու։
ասում էր չտխրես, իրատես եղիր, լաց չլինես, մահը Աստծուն մի հատ գործող օրենքն է, ասում էր։ Ու բացի այդ ես որպես երջանիկ տղամարդ եմ հեռանում, որպես կատարյալ ու երկարատև երջանկություն, սեր, ճոխություն ու հարստություն վայելած տղամարդ։ Գտիր մեկ ուրիշ տղամարդ, ով կասի 30 տարի շարունակ ես երջանիկ եմ եղել։ Լավ բժիշկ եմ եղել, աշխարհի բոլոր ծայրերում ինձ սիրել, իմ վրա հույս են դրել, սպասել են ինձ։ Ինձ համար փառքն ու փողը միշտ երկրորդական է եղել։ Կարևորը, որ միշտ սպասված եմ եղել ես։ Այնպես չէ սեր, որ ես մերժում եմ քո մահվան փաստը։ Ես պարզապես զզվում եմ մահից, ինչպես զզվում եմ անսերությունից, խեղճությունից, որբությունից, պատերազմից, այն ամենից, որ այլընտրանքի, ենթադրության, շարժման հնար չի տալիս այլևս։ Եթե ոչ ես հաշտ եմ բնության հետ, հաշտ եմ Աստծո հետ, չես տեսնում, թե ինչպես եմ բռնել աճուն ամոխրովդ լցված կուժը, ասես ջուր եմ տանում սիրածիս համար։ Եթե իրատես չլինեի, ինչպես էի գրածդ քայլ առ քայլ հետևելու, կլոր սեղանի վրա քո ասածով ճերմակ թուղթ փռելու, դրա վրա մոխիրդ լցնելու ու ցուցամատովս այն երկու հավասար մասերի բաժանելու, մեկը օվկիանոսին հանձնելու համար, մյուսը բյուրականի մեր հողերին։ Այդպես մայրս էր սեղանի վրա ալյուրը երկու մասի բաժանում, մի մասը հացի, մյուսը գաթայի համար։ Ու մեկ էլ այդպես արարիչն է հավանաբար ցամաքը ջրերից բաժանել, մութը լույսից։ Մոխրիտ մի մասը արդեն օվկիանոսում է, ու արդեն մեկ այլ խաղաղությամբ է ծփում այն։ Մյուս մասը, ահա գրածիդ պես շաղ եմ տալիս մեր սիրելի բյուրականի ու քո 10,000 ծառերի ոտքերի տակ, որոնք դու 10,000 բլակավոր տղաներ էիր անվանում, որ պիտի իրենց բերքով ծառայեին 10,000 հանճարեղ երիտասարդ հայորդիների աշխարհի տարբեր ծայրերում։ Կարոտում եմ քեզ իմ մեծ երազող, իմ Դոն Կիխոտ։ Գիտեմ, հաջորդ գարնան այս ծաղիկների աչքերը այլ փայլ են ունենալու, այս ծառերը այլ կերպ են խշալու հաջորդ գարուն։ Այն, ինչին դու երբևէ դիպել ես, միշտ էլ կատարելագործվել է կամ վերափոխվել։ Պարզվում է դու հիմա ջրերի մեջ ես եւ հողի, դու ամենուր ես ընկեր, ինչպես Աստված, ինչպես մեր սիրելի Հարություն Խաչատրյանը կասեր, էս էիր ուզում, հա, էս էիր ուզում։ Ուզես թե չուզես այդպես է, դու օվկիանոսում ես ու հողի մեջ, ջրերում ես ու ցամաքի վրա, նաեւ օդում ու լույսերի մեջ, այս վերջինին ոչ թե հավատում եմ, որովհետեւ պահանան եմ, այնպես խոստացել, այլ որովհետև այդպես եմ տեսել երազումս։ Երազումս քայլում է ու ներս նայում օտար պատոհաններից, ինչպես գիտես, ես շատ եմ սիրում անել։ Երբ քեզ տեսա հայելու առաջ սափրվելիս, փրփուրը քսել ու ուր որ է սրիչն էիր վեր շարժելու, ախ որքան եմ սիրում ես այդ շարժումը։ Ուզում էի թակել պատոհանդ ու քեզ ձեռ ու ոտքով ասել, «Էս ում տանն ես, հա? Էս ում համար ես սիրուն անում, ուր ես գնալու»։ Բայց հիշեցի, որ ուշադրությունդ շեղելիս միշտ կտրում էիր դեմքդ ու խնայեցի քեզ, խնայեցի հասկանում ես, մինչև իսկ խանդս հաղթահարելով։ Այդ պահին մի հսկայական լույսի փունջ ընկավ հայելու վրա և կլանեց քո դեմքը։ Լույսի աղբյուրը չէր երևում, ու ինչ որ ներքին իմաստությամբ հասկացա, որ դա Աստծո լույսն է, ու արթնացա այնքան վստահ, որ դու ամբողջովին լույսերի մեջ ես, որ դա ոչ թե ուրիշ կնոջ տուն է, այլ Աստծո տունը, այլ քո նոր բնակարանը։ Ինչ խաղաղ քնեցի այդ գիշեր, դու երազիս եկել էիր ինձ հանգստացնելու համար հատուկ, ու դա ինչպես միշտ ստացվեց քեզ մոտ։ Ինձ ասում էիր երջանիկ պիտի լինես, չհաշտվես ապերջանիկ կյանքի, քանի որ քեզ այնպես սազում է երջանկությունը։ Օ երջանկություն, լացկանքը մահաճ երեխայի պես ուզում եմ գետնին խփել ոտքերս ու պահանջել, որ ինձ վերադարձնես աշունը այն սերը դու։ Հիվանդանոցում մի քանի անգամ գնացիր այն աշխարհ ու ետ եկար, ջրի ճամփա էիր դարձրել կարծես, ու ես համոզված էի, որ դու արդեն գտել ես ձևը։ Հարցրեցի, ինչ ես զգացել քո փոքր մահերի ընթացքում։
Ասացիր տարբեր բաներ սոն, իսկ վերջին անգամ իբր քեզ մի մարդ է մոտեցել եւ փորձել է լույսով լցված փուչիկ վաճառել քեզ, ասելով որ դա քեզ բարձրացնելու է դրախտ։ Ասում վճարեցի ու թելը բռնած քեզ էի փնտրում, որ այն քեզ նվիրեմ, բայց տեսա որ ես մենակ եմ, մենակ։ Խապված զգացի ինձ ու ետ վերադարձրեցի փուչիկը։ Մտածեցի էլ ինչ դրախտ, եթե դու կողքից չես լինելու։ Աչքս բաց արեցի ու քեզ տեսա։ Մտածեցի հիմար, սա է քո դրախտը, այստեղ ու հիմա։ Համբուրեցի քեզ, ձեռքդ շոյեցի։ Ու այդպես էլ չիմացա, հորինել էիր դու այդ պատմությունը, թե իսկապես տեսել էիր դրան, այդ մարդուն, սակայն ինչ տարբերություն, ասացի մեռնել, մուրնել չկա սրանից հետո, ծննդյանդ Հոբելյանի համար արդեն արել են բոլոր պատրաստությունները, թեման լինելու է քո սիրած կարապի լիճը, հյուրերը արդեն պատրաստվում են, ասել եմ, որ բոլորը սև ու սպիտակի մեջ լինեն, ես որոշել եմ այս անգամ սև կարապը լինել, ավելի էլեգանտ է դա, ոչ ասացիր, քանի ես կամ դու սև կարապ չես լինի, ես կլինեմ սևը, իսկ դու սպիտակը, գնա նոր հագուստ գտիր, ասացիր, բայց կարող ես մի քիչ էլ հետը, ասացի Սոն, բայց կարող ես մի քիչ էլ հետաձգել ծնունդս, 3 շաբաթը բավարար չի լինել, որ ես վերականգնվեմ, աղջիկ, ես մեռնում եմ, իսկ դու ծնունդ ես պլանավորում, քեզ չխնդրեցի, որ հետաձգես, հետաձգել եմ ասացի, բայց ոչ թե ծնունդդ, այլ մեռնելդ, այս աղջիկը խենթ է ասացիր, չի հավատում իմ վիճակի լրջությանը, բաներ կա, որ պետք չէ հասկանալ, ասացի ու համբուրեցի քեզ, ծնունդդ կայացավ, ու այնքան ուրախ էիր դու, որ ես քեզ չեմ լսել, դա քո վերջին կարապի պարն էր, որով դու հրաժեշտ տվեցիր բոլոր նրանց, ովքեր հենց դրա համար էլ եկել էին, քո վերջին պարին ներկա գտնվելու համար, ախ ինչ վայելչագեղ էիր պարում դու, սա երբևէ չեմ մոռանա, ես երբևէ չեմ մոռանա այդ վերջին պարը, քո երերում ոտքերն ու դեռևս գեղեցիկ, բայց բարակած ձեռքերը, որոնցով փորձում էիր ուղղություն հաղորդել իմ մեջքին, դեռ այդ հիշողությամբ է շարժվում մարմինս, այդ իներցիայով, Օ երջանկություն, լացկանք մահաճ երեխայի պես ուզում եմ գետնի խփել ոտքերս ու պահանջել, որ ինձ վերադարձնես արշալույսն այն սերը դու։ Այդպես է օրենքը, մարդը ծնվում է ու մահանում։ Չմահանալու համար մեկ պայման կա միայն, պետք է Աստված լինես դրա համար, սա է մարդու ընտրության իրավունքը։ Սա է մարդու միակ ընտրության իրավունքը, սա է, որ կոչվում է արդարություն։ Վերջին օրը պարկած էիր քո սեփական անկողնու մեջ ու սպասում էիր քո ժամանակին։ Գիտեիր, որ պիտի մահանաս, բայց փորձում էիր պահել ժպիտը, գիտեմ, ինձ ցավ չպատճառելու համար։ Մերժել էիր դիալիզի մեքենան, որը քո կյանքը ապահովող սարքն էր վերջին 5 տարիներին։ Իմ 5-ամյա Աստվածն է դիալիզի մեքենան եւ քո 5-ամյա Աստվածները։ Մերժել ու սպասում էիր։ Բժշկի կարծիքով ընդամենը մի քանի ժամվա կյանք էր սպասում քեզ։ 2, առավելագույնը 4։ Ննջարանը ճերմակ շուշաններով էի զարդարել։ Ալեքսան պատտեցնում էր քո սիրած մեղեդիները՝ Մոցարտ, Հայդեն, Շարլ Ազնավուր, Ֆրանկ Սենատրա։ Լսում էիր ու նայում հեռու, շնչում էիր թրթռացնելով մի բարակ թերթիկ, որի կանգով ըստ բժշկի պիտի ազդարարվեր քո վերջին շունչը։ Այնքան դժվար էր այդ թերթիկի թրթռոցին հետևելը։ Մահը վրա հասավ Ֆրանկ Սենատրայի երգի այն տողերի վրա, որն ասում էր իմ վերջին շունչը, ասես ինչ որ մեկը կոորդինացրել էր այն։ Բոլորը շվարած էին, ու երբ բուժքույրը ասաց, որ սա վերջին շունչն է, բոլորը ցանկացան ծափ տալ։ Ավարտվեց քո սիրուն կյանքի վերջին արարը, նույնքան գեղեցիկ, որքան նախկինները։ Կենտրոնում դու էիր, գլխավոր հերոսը, սեփական հեքիաթից շրջապատված ծաղիկներով ու սիրելիներով։
Դու ոսկու պես դեղին ու փայլուն էիր այդ անկողնու մեջ, ոսկու պես ազնիվ ու թանկ։ Սենյակը բուրում էր վերջով ու հավերժությամբ, ավարտված սիրով ու ափսոսանքով։ Օ երջանկություն։ Լացկանքը մահաճ երեխայի պես ուզում եմ գետնին խփել ոտքերս ու պահանջել, որ ինձ վերադարձվի աշունն այն սերը դու։ 40-րդ օրը որոշեցի մենակ գնալ գերեզմաններ, սա միակ շեղումն էր քո կտակից։ Դու քարեղեն գերեզման չէիր ցանկացել ունենալ, բայց քանի որ չեմ կարող օտարներին ստիպել Օվկիանոս գնաս քեզ այցելելու համար, ճիշտ կտա նաև սովորական գերեզման պատրաստել քեզ համար, որտեղ սալիկի վրա գրված է Բժիշկ Նուբար Ջանոյան 1939-2020, իսկ որպես գրություն սա Ալեքսա Play Mozart։ Զարմանալիորեն ես քեզ հետ կապվում եմ միայն օվկիանոսի միջոցով ու ամեն անգամ որ այցելում եմ գերեզման, զգում եմ, որ դա քեզ էլ դուրս չի գալիս։ Առաջին իսկ այցելության ժամանակ սայթակեցի ու ընկա մեկ ուրիշի գերեզմանի վրա, կոտրեցի ծունկս եւ այնքան մղկտացի այդ Ոմն Գոնզալեսից գերեզմանի վրա, որ երբ շտապ օգնության բուժակները անգամավոր պատգարակի վրա դրած ինձ հասցրեցին քո մոտ, ես այլևս արցունքներ չունեի։ Դու նորից արեցիր քո ուզածը, արեցիր այնպես, որ ես լաց չլինեմ գերեզմանիդ վրա։ Նուբար, դու դեմք ես ու ես սիրում եմ այն։ Շաբաթներ էին անցել քո մահվանից, երբ ստացվա մահդ վավերացնող փաստաթուղթը։ Թուղթը ձեռքից քարացել էի, ասես նոր էի իման։ Ճշգրիտ սև ու սպիտակ գրված էր թղթի վրա Նուբար Ջանոյան մահվան վկայական։ Ասես մեկը անսպասելի ձևով ճերմակ ներկ էր լցրել կյանքիս վրա։ Ասես դա ոչ թե քո մահվան վկայական էր, այլ նաև իմը։ Վերջը, այլևս չկար իմ կենսագրությունը, վերջ։ Այդքան խաբված երբևէ չեմ զգացել։ Ասես մեկը գիշերով մտել ու թալանել էր տունս գանձերից։ Քո երկնային թագավորության մեջ հրեշտակներին սիրահետելու եւ Աստծուն գծնելու ծեսերի միջև երբևէ ժամանակ ունեցել ես մտածելու, թե ինչ արեցիր դու ինձ հետ։ Տեսնում ես այս սափորը, այստեղ դու ես ու հիմա դու ես ամբողջովին իմ ձեռքերի մեջ։ Ես սեղմում եմ սափորը երկու ձեռքով, ինչպես դու էիր սեղմում դեմքս բաժակի պես։ Խոսիր, ինչ գին ունի լեզուն, եթե այն այլևս չի աշխատելու իմ ու քո միջև։ Եթե այն իսկապես գործիք է, ապա մենք դեռ չենք գտել այն ճիշտ տեղից բռնելու ձևը։ iPhone-ով ես ամեն օր աղում եմ մենությունս։ Ահա քո թողած վերջին հաղորդագրությունը։ Սոն, չմոռանաս պատրաստ լինել ժամը 7-ին։ Հաց չուտես, նոր թագդ կդնես, իդեպ չգտնվեց այդպես էլ իմ կապույտ կանաչ թիթեռնիկը։ Օ երջանկություն, լացկանքը մահաճ երեխայի պես ուզում եմ գետնին խփել ոտքերս ու պահանջել, որ ինձ վերադարձի շխշխան աշունը այն սերը դու։ Այնինչ ասացի քեզ մինչև հիմա զառանցանք էր, իրականում ես քեզ ուրիշ բան էի ուզում ասել։ Ուզում էի ասել, որ ես վերափոխվել եմ, որ նույնը չեմ ես այլևս։ Չկա զսպվածությունը այն, որի համար ինձ սիրում էիր։ Ուզում եմ դառնալ քո չսիրած կինը։ Անզուսպ կին եմ ուզում լինել։ Անզուսպ կինը ասում էիր, նման է փչացած արգելակներով մեքենայի։ Ընդամենը ժամանակի հարց է, մինչև կդիպչի մի բանի ու ջարդ ու փշուր կլինի ամբողջությամբ։ Նուբար, մի բան եմ հայտնաբերել։ Անսեր կինը ոչնչով չի տարբերվում անզուսպ կնոջից։ Ավելին, նրա մարմնի դինամիկան ջարդ ու փշուրով չի ավարտվում։ Այնուհետ նա բռնկվում է իր սեփական յուղի արտահոսքից ու բոցավառվում, դառնում մոխիր։ Իսկ այն, ինչ բոցավառվում է, գիտես, նաև լույս է տալիս, քաոտիկ լույս, որ պոտենցիալ է ունի լուսավորելու այն, ինչ ինքն է ցանկանում լուսավորել։ Ես իմ լույսը քեզ եմ նվիրում, բացառապես, ապրիր իմ լույսերի մեջ,
Ինչ է ուզում ասել։ Հիմա փոխվել եմ, անզուսպ եմ դարձել, ասացի, չէ՞, սարսափելի անզուսպ։ Ուզում եմ մարմնիս մեջ փչացած մի մաս լինի։ Ուզում եմ անվերահսկելիորեն գամ ու բախվեմ հաստատուն ու ամոր ինչ-որ բանի ու ավերակվեմ տաճարի պես։ Ուզում եմ իմ մեջ բույներ հյուսեմ, պատահական ինչ-որ թռչուններ։ Զգուշացիր չէ, որ բարկացած եմ։ Այո, չեմ թաքցնի, բարկացած եմ քո վրա, աշնան վրա, լեզվի վրա, հեռախոսի վրա, սեղանի վրա եւ աթոռի, շուրջս ամեն բան գլխի վայր է շրջված։ Ասես շուկա է իմ կյանքը, ու քիչ առաջ Քրիստոսն է այնտեղով անցել։ Ամենից շատ մահվան վրա եմ բարկացած ու քո, քունս փախել է, հարցերը խեղդում են ինձ ամբողջ գիշեր։ Դրախտը ինչ գին ունի մտածում եմ, եթե երկնքում մենք չենք ճանաչելու իրար։ Անխուսափելի էր իրոք քո մահը։ Դու ես ինձ ավելի շատ կարոտում, թե ես քեզ։ Այս աշխարհը իրոք Աստծո լավագույնն էր, ավելին չէր կարող լինել։ Եվ այսպիսի շատ ուրիշ հարցեր։ Փորձում եմ գրի առնել, չի ստացվում։ Չեմ գտնում ճիշտ բառը։ Հիշում ես, մի օր նորից չէի գտնում ճիշտ բառը ու դու մոտեցար, քանդեցիր շապիկիդ կոճակներն ու դանգոյի պես սիրտը ցույց տալով ասացիր. Վերցրու, ձեռքը տար վերցրու, այստեղ ամեն բառ կա։ Նա, ով սիրում է, ասացիր, կրում է ողջ տիեզերքի պոեզիան։ Հիշում ես շարունակությունը այդ պատմության։ Օ երջանկություն, ինչպես միշտ, աչքս կպել էր լուսաբացին, երազումս մեր տան պարտեզում էի, ու մի եղնիկ մոտեցավ ինձ, փայլուն մաշկ ուներ, ասես կարևոր տեղ էր եկել։ Աչքերի մեջ տխրություն կար, խոնավ կարոտ, ափսոսանք, ու նաև վախ, որ ես իրեն կարող է եւ չհասկանամ։ Կարեկցանք զգացի նրա վախի ու նրա անճարության համար։ Փորձեցի վստահեցնել, որ հասկանում եմ իրան, որ ներում եմ իրեն, որ բարկացած չեմ, որ ընդունում եմ, որ ինքը մեղք չուներ այս ամենի մեջ։ Գիտեմ, ասացի, ինչ խոսք, դու մեղք չունես։ Ու մոտեցա, ուղղեցի պարանոցին կապած թիթեռնիկը, կապույտ կանաչ։ Օ երջանկություն, աշուն, որտեղ ես դու։ Լեռան վրա կանգնած դեռ սպասում եմ, ծնկներս ցավում են, իսկ երկնքում երկու արծիվ կծվում են համարձակ։ Ինչ լավ է, մտածում եմ, որ այնուամենայնիվ կա սերը, թեկուզ ինձնից հեռու, մեկ ուրիշ տեղ։ Նուբարը երկար թափառեց, Իրաքից հասավ Ամերիկա, Ամերիկայից Հայաստան, վերջապես նրա մոխիրը տարածվեց իր իսկ հիմնած, իր ստեղծած, իր ձեռքով տնկած ծառերի վրա, հողի վրա եւ վերջապես կարծում եմ նրա հոգին հանգստացավ։ Հասավ, փարվեց իր հայրենի հողին։ Գլուխս խոնարհում եմ նրա պայծառ հիշատակի առաջ եւ ասում. իրոք լույսերի մեջ մնանք, փայլում, պայծառ, գրագետ, խելացի,
մարդասեր եւ Սոնան իրոք երջանիկ էր Լուվարի հետ։ Երջանիկ էր, որովհետեւ մի յուրօրինակ միասնություն էր Սոնայի եւ Լուվարի միասնությունը։ Ես Սոնային լսելով, կարդալով նրա խոհերը Լուվարի մասին հասկանում ու զգում եմ, որ նա իրոք որբացել է։ Սոնա ջան, հիշողությունները թող միշտ պայծառ մնան եւ դու միշտ քո կողքին ունենաս քո սիրելի, քո անկրկնելի, քո տաղանդավոր ընկերոջը, նախ եւ առաջ ընկերոջը, որը քո հոգեկան հանգստությունը դու փնտրում եւ գտնում ես նրա մեջ։ Եվ ինչքան որ նա չապրեց, սպյուրքում ընդունված է ասել, թող նրա տարիները քեզ լինեն եւ դու ապրես երկար, որովհետեւ դու քո գոյությամբ, քո ներկայությամբ, քո գործնեությամբ, քո տաղանդով ուղղակի հրաշք ես։ Դու ոչ միայն շրջապատը, գրականությունը, արվեստն ես հարստացնում, այլ նաեւ քո այս համաշխարհային հռչակ ես բերում ոչ միայն քեզ, ոչ միայն հայ գրականությանը, այլ նաեւ հայ ժողովրդին։ Շնորհակալ եմ դրա համար, շնորհակալ եմ, որտեղ դու հանրահռչակում ես մեր ազգը, մեր ժողովրդին, այլ այս ծանր, դժվար ու ողբերգական օրերին։ Միշտ գրիչդ հզոր, ուժեղ, զորեղ, ստեղծես նոր գործեր եւ հիացնես քո ընթերցողին։ Thank you.